Թոշակները բարձրացրեցին, բայց մարդկանց կյանքը կրկին թանկացավ։ Իշխանությունը շարունակում է խոսել աննախադեպ տնտեսական աճից, սակայն քաղաքացին ամեն օր բախվում է լրիվ այլ իրականության. աճող գներ, նվազող գնողունակություն և խորացող սոցիալական բեռ։ Նույնիսկ պաշտոնական տվյալներով գնաճը արդեն հասել է 4,5%-ի, ինչը փաստում է, որ նույնիսկ թոշակների ու սոցիալական վճարների բարձրացումը չի փոխում մարդկանց իրական կենսամակարդակը։ Թանկացումները պարզապես չեզոքացնում են այդ աճը։ Այսօր մարդիկ ավելի շատ են վճարում սննդի, դեղորայքի, կոմունալ ծառայությունների և առաջին անհրաժեշտության ապրանքների համար, մինչդեռ իշխանությունը շարունակում է ներկայացնել իրավիճակը որպես տնտեսական հաջողություն։ Ընտրություններից առաջ սոցիալական փոքր քայլերը ներկայացում են որպես մեծ ձեռքբերում, սակայն առանց համակարգային տնտեսական քաղաքականության դրանք չեն լուծում մարդկանց առօրյա խնդիրները։ Տնտեսական աճի մասին կարելի է երկար խոսել, բայց իրական պատկերը ամեն օր երևում է խանութների գների վրա։